Սեպտեմբերի 1-ին ժամը 10-ին ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր եւ Արարատի մարզային վարչությունների աշխատակիցների ձեռնարկած համատեղ միջոցառմամբ հայտնաբերվել եւ քրեական հետախուզության գլխավոր վարչությունը բերման ենթարկվել Արարատի մարզի Մղչանգյուղի բնակիչ Հովանես Աբրահամյանը։ Նա հուլիսի 24-ից հետախուզվում էր Ռուսաստանի Դաշնության իրավապահների կողմից Ռուսաստանի Դաշնության քրեական օրենսգրքի 266-րդ կետ 1 հոդվածի առաջին մասին մաքսանենգության մեղադրանքով։ Հովանես Աբրահամյանին հայտնաբերելու մասին հայտնվել է հետախուզումը նախաձեռնողին և գլխավոր դատախազությանը։